Միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազ արգենտինացի փաստաբան Լուիս Օկամպոն հայտարարություն է տարածել Լաչինի Միջանցկի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած ծանրագույն կացության մասին։ Նա գրել է, որ Ղարաբաղում, որը հայտնի է նաև որպես Արցախ, շարունակվում է 120,000 հայերի ցեղասպանությունը։ Վկայակոչելով ցեղասպանության մասին միջազգային կոնվենցիան, Օկամպոն նշում է սննդամթերքի դեղորայքի առաջին անհրաժեշտության այլ պարագաների մատակարարման խոչընդոտումը զանգվածային ֆիզիկական ոչնչացման համար միտումնավոր ստեղծված պայման է և համարվում է ցեղասպանություն։ Ռուսաստանը կամրապնդի արևմտյան սահմանին տեղակայված զինված ուժերը այդ մասին հայտարարել է պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Ռուսաստանին սպառնացող վտանգները բազմապատկվել են, այսօր մենք կքննարկենք Լենինգրադի և Մոսկվայի զինտարածքների ստեղծման և մեր արևմտյան սահմաններում ստորաբաժանումների հզորացման հետ կապված հարցեր, ասել է նախարարը։ Ռուսաստանը հայտնել է ուկրաինացիների հրամանատարական կենտրոնին հարվածելու մասին, ռուսները պնդում են, որ ոչնչացրել են ուկրաինական տանկեր, զրահամեքենաներ եւ այլ տեխնիկա Կուպյանսկի Կրասնի լիմանի, Զապորոժիայի եւ Խերսոնի շրջաններում, ու խոցել են հայմարս հրթիռներ եւ անոթաչուներ։ Ուկրաինացիները իրենց հերթին հաղորդում են, որ անցած 24 ժամում հարվածներ են հասցրել ռուսական դիրքերին, ոչնչացրել են 1K-52 տեսակի ռազմական ուղաթիռ, 2 հետախուզական անոթաչու, 2 ռադարային կայան և հրետանու 5 միավոր։ Ռուսաստանում Սերգեյև Պոսատ ավանում Զագորսկի օպտիկական գործարանի տարածքում հուշկու պայթյուն է որոտացել։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության պայթել է պիրոտեխնիկայով պահեստը, հետո հրդեհ է բռնկվել։ Կան մի քանի տասնյակ տուժածներ, որոնցից 5-ը ծանր վիճակում են։ Այս գործարանը նաև ռազմական սարքավորումներ է արտադրում։ Պայթյունի պատճառը մարդկային գործոնն է, ասել են իշխանությունները։ Այսօր Նագասակիում հարգանքի տուրք են մատուցել ատոմային ռմբահարման զոհերի հիշատակին։ Ամերիկացիները 1945 թվականի օգոստոսի 6-ին Հիրոշիմայի վրա ուրանի ռումբ են գցել, իսկ օգոստոսի 9-ին Նագասակիի վրա պլուտոնիումի ռումբ։ Ատոմային երկու ռմբահարումների հետևանքով զոհվել է ավելի քան 215,000 մարդ։ Օգոստոսի 15-ին Ճապոնիան հանձնվել է։ Որպես ատոմային հարձակման ենթարկված աշխարհի միակ երկիրը, մենք կշարունակենք ջանքեր գործադրել աշխարհը միջուկային զենքից ազատելու համար, ասել է վարչապետ Ֆումիո Կիշիդան։ 1945 թվականի այդ ռմբահարումներից հետո Ճապոնիայում հազարավոր մարդիկ մահացել են ճառագայթման հետևանքով առաջացած հիվանդություններից։ Վրաստանում շովի առողջարանային գոտում օգոստոսի 3-ի սողանքի զոհերի թիվը հասել է 21-ի։ Այս պահին անհետ կորած է համարվում 12 մարդ, նրանց որոնումը շարունակվում է։ Օգոստոսի 7-ին Վրաստանում պետական սուգ էր։ Այս ողբերգության մասին խոսել է նաև Հռոմի Պապը։ Եկեք ահոթենք Վրաստանում սողանքի և Սլովենիայում հեղեղումների զոհերի համար և շնորհակալություն հայտնենք բոլոր նրանց, ովքեր օգնության ձեռք են մեկնել, հատկապես կամավորներին, ասել է կաթոլիկով վապետը։ Ֆրանսիայում Ստրասբուրգից 50 կիլոմետր հարավ գտնվող Վինցենհայմ ավանում վաղարավոցան հրդեհվել է հաշմանդամների հանգստյան տունը։ Ենթադրվում է, որ զոհվել է 11 մարդ։ Հրդեհը մարվել է, տեսնում եք, միայն ծուխն է մնացել, պատրաստվում ենք հետաքննություն անցկացնել, ասել է Վերին Հռենոսի դեպարտամենտի ղեկավար Կրիստոֆ Մարոն։ 17 կենվորներ փրկվել են։ Նախագահ Էմանուել Մակրոնը ցավակցություն է հայտնել այս ողբերգության կապակցությամբ։ Հնդկաստանում կին սահմանապահները Պակիստանի հետ սահմանին պարեկություն են անում, նրանք վարժանք են անցկացնում, նպատակ ունենալով կանխել երկրի անկախության օրվա նախորեին զինյալների հնարավոր ներխուժումները։ Ամեն բան կարող է պատահել պարեկության ընթացքում, մենք պարտավոր ենք զգոն լինել, ասել է սահմանապահը, որի անունը չի հաղորդվում։ Հնդկաստանը օգոստոսի 15-ին է նշելու անկախության 76-ամյակը։ Ինդոնեզիայի մայրաքաղաք Ջակարտան ճանաչվել է աշխարհի ամենաախտոտված քաղաքը։ Մայիս ամսից սկսած Ջակարտան 10 ամենաախտոտված քաղաքների ցուցակում առաջին տեղում է։
Շատ մտահոգիչ վիճակ է, մարդկանց մոտ արդեն հարբուխի նման ախտանշաններ են, հազում են, ասել է մայրաքաղաքի 10 միլիոն բնակիչներից 35-ը ռիսկի պուտրան։ Այս քաղաքում ապրող մարդիկ տարիներ շարունակ կառավարությունից պահանջում են լուծել օդի աղտոտման հարցը։